Կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակների մեկնված ինքնաբացարկ ներկայացած մանդատից հրաժարված պատգամավոր թեկնածուների գրանցումը ուժի փորձ ճանաչելու մասին հարցը և երկրորդ հարցը Ազգային ժողովի պատգամավորի գրանցելու և մանդատներ տրամադրելու մասին արձանագրության կազմում։ Մինչև օրակարգի նախագծի քննարկումը արձանագրման համար Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստին 7 անդամներից մասնակցում են 5-ը, Տիկին Տերչանյանը և պարոն Կարապետյանը հարգելի բացականներ են, իրենք այս պահին գտնվում են արձակուրդում, իրենց հերթական արձակուրդում են գտնվում, և օրակարգի նախագծի հետ կապված հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Այդ դեպքում օրակարգի նախագիծը ներկայացնում եմ քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի նախագիծը հաստատելուն։ Կողմ 5, օրակարգի նախագիծը հաստատված է։ Առաջին հարցով զեկուցողը Տիկին Գրիգորյանն է։ Տիկին Գրիգորյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, հարգելի հանձնաժողով։ Պարոն Բաբայան, լռեք, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, դուք, պարոն Բաբայան, դուք իրավունք չունեք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում առանց նախագահի թույլտվության խոսելու։ Եվ եթե դուք այդ կարգը չպահպանեք, ապա ես ձեզ ուղղակի իրազեկեմ, որպեսզի դուք, պարոն Բաբայան, պարոն Բաբայան, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կանոնակարգ ընդունելու մասին որոշմամբ, այս որոշումը ընդունվել է անցած տարի 28 մարտի 2028 թվականին, հաստատված է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կանոնակարգում, կանոնակարգի համաձայն նիստի աշխատանքներին խանգարող, նիստին ներկա գտնվող անձին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրավունք ունի արձանագրային որոշմամբ նիստերի դահլիճից հեռացնելու։ Սա ես ձեզ ուղղակի իրազեկում եմ, որպեսզի դուք, որպես պատգամավորի թեկնածու հրավիրված Սեմոն Բաբայանի, դուք այստեղ գտնվում եք որպես պատգամավորի թեկնածու։ Եթե դուք շարունակեք ձեր լիազորությունները գերազանցել և նիստը խանգարել, ապա ես Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներին կառաջարկեմ արձանագրային որոշում ընդունել ձեզ հեռացնելու մասին։ Վերջ։ Ոչ, ոչ այլևս, ոչ, պարոն Բաբայան, լռեք, պարոն Բաբայան, լռեք։ Պարոն Բաբայան, դուք միշտ այս նիստում միջնորդություն ներկայացնելու իրավունք չունեք։ Այս նիստում վարչական վարույթ չի իրականացվում։ Այս նիստում ձեր դիմում բողոքները, այսպես ասենք, օրը մի քանի հատ ներկայացվող Կենտրոնական ընտրական հանձնաժողովին, այս նիստում նման դիմում բողոք չի քննարկվում։ Այս նիստում քննարկվում է ձեր որպես պատգամավորի թեկնածու երկու ինքնաբացարկները, չէ, չորս ինքնաբացարկների դիմումներ։ Եվ վերջ։ Շարունակեք, տիկին Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, հարգելի հանձնաժողով։